ինչպես մատդ գլխի դրել այն ու քիչ։ Ավեսա։ Ինկեր մուկուչ, կարելի է քեզ մի հարցնել։ Չէ, չի կարելի։ Այդ ինչի վրա ես ուրախանում, Աշխեն, կարաս ասես։ Քո վրա, ելու վրա։ Այդ նաշնն է, ես մատը դրա գլխիդ նստել, ոնց որ Լենինն լինես մտածելուց։ Չէ, Ցոլան ջան։ Աշխեն ջան, ես կխնդրեի, որ այս սահմանափակ հնարավորությունների դեր մարդում չհամեմատեք հանճարեղ Լենինի հետ։ Տեսան քո հանճարեղ Լենինին։ Այդ քո Լենինը չէր, որ սարկած պետությունը քանդեց։ Ողորմածիկ ուստիս ասած, եթե Լենինը մարդ լներ, մեջը գոնե այսքան հայ արուն կլներ։ Ինչպիսի տավտալոգիա։ Վլադիմիր Իլիչ Ուլյանով Լենին։ Արա սուս մնա, ցոլակ։ Ես քո հավեսը չունեմ։ Համենը սպասի, սպասես։ Ոնց որ ինձ հիշողությունդ վերականգնվել է, հա? Էլի սկսել ես առաջվա նման կոմունիստական բաներ խոսալ։ Այո, մասամ։ Բայց ամեն ինչ չի որ հիշում եմ։ Բայց ինչ որ բաներ սկսել եմ մտաբերել։ Է լավ, լավ։ Այն մարդ մի հատ իսկականից ասա, ի՞նչ է եղել։ Ինչի՞ մատդ գլխիցդ չես քաշում։ Չեմ կարա քաշեմ, Աշխեն, չես հասկանում։ Մատս կլեյով կպելա գլխից։ Այսինքն ոչ թե կլեյով կպելա գլխից։ Շատ սովորական։ Ուզում ենք կդրած մազը կպցնեիք տեղը։ Էներ կլեյ այնքան ուժեղեր, որ մատը կպելա ու չի փոքվում։ Հնարավոր բան չի, որ այնքան ամուր կպած լինի, որ չփոքվի։ Հնարավոր է։ Ամեն ձևով էլ փորձել եմ, չի լինում։ Բայց հիմա ինչ պիտի լինի։ Ինչքան ժամանակ պիտի մատը գլխի դրած այտենց մնաս, հա։ Այնքան ժամանակ, Աշխեն, մինչև այս անտեր կլեյի ազդեցությունը կանցնի, մատը ինքը իրան կփոքվի։ Եթե այդ ծովս ինձ այդքան ամուր է եղել, նշանակում է դա ամիսներ կտևի։ Ոչ, ամիսներ։ Հա, ես ժամանակին քիմիայով եմ զբաղվել, ու այն ինչ որ ասում եմ ճիշտ է։ Տիկին Աշխեն ջան, հարկավոր է միջոցներ ձեռք առնել։ Ոգու ջան, արի գնանք տաք ջրով լվանան գլուխդ, կավա փափկի փոքի, հա։ Աշխեն, տո տակ ջրով եմ լվացել, սառը ջրով եմ լվացել, գոլ ջրով եմ լվացել, տո կրեմել եմ քսել, չի օգնում։ Դե ուրեմն բժշկի ա պետ գնալ։ Աղբեր ջան, ես բժշկի գնացողը չեմ, եղավ։ Որ գնացի բժշկի, կարողա դնեն գլուխս էլ օպերացիան են, ինչա մատը սպոկեն գլխիցս։ Ողորմածիկ ուստիս ասած, եթե բժիշկը լավ բան ըլներ, սաղ վարսավիները բժիշկ կլնեին։ Ինչպիսի ապուշություն։ Լսի, ցոլակ, ինձ հեչ պետ չի, որ դու իմ ողորմածիկ ուստի ամեն ասածները մեկնաբանես, եղավ։ Ողորմածիկը այս առիթով էլ միակ լավ բան ասում։ Հերիքա էլի։ Հանգստացի մի հատ էլի, անտատ ողորմածիկ ուստեն ուստեն, հասկացանք։ Մի քիչ քո մասին մտածի։ Արի գնանք բժիշկի, այդ մարդիկ տարբեր տեսակի դեղեր լուծույթներ կունենան։ Կգցեն գլխիդ։ Սոս ինձ կփափկի մատ կազատվի։ Ես լեմ այդպես մտածում Տիկին Աշխեն։ Եղավ։ Գնանք բժիշկի։ Բայց գլխանց զգուշացնում եմ։ Ես հիվանդանոց պարկողը չեմ, եղավ։ Ինչ պարկել այ մարդ։ Հասարակ բանա։ Կանենք, տուն կգանք։ Ձեզ գնամ փոխվեմ։ Չորո։ Չէ, չեմ քնել, կենտրոնանում եմ։ Ես տատունը չեմ վերել։ Ո՞ն տատուն։ Քո տատուն, ո՞ն տատուն։ Այդ ուտը սկսել է, ախպեր, տատը միամյուս արդեն խեշկանիկը մահացել է։
Ha? Բայց ինչ է նավակը իր գլխի ժողովուրդը։ Ես կաթավատը ասեմ, որ այս բոլորը ճիշտ ձևը։ Դու այդ ինչ ես ասում, այդ ծավատանը։ Բա չիմարամ ինչ են հավաքվես դեսով, ինչ արետով են հավաքվել։ Չես հիշում այսօր ցերեկը որ եկել էի տատուստ կարսոնքի պայելու։ Արա! Արա վիճան դու ես։ Գնել ես ծավատանը, ինքան զագազներ ու զանգերալու որ արդեն խառնել է մերալ էլի վիճան։ Նա դիեկեմ ախբեր։ Չէ, լշուտ է։ Տատուս քրոշն եմ սպասում, Ռուսաստանից պետք է գա։ Մարդը մուղարկին դիմավորեն վերեն։ Արա, քանդիր չկա։ Տատու տանուն ինչ էր։ Բայցար։ Արա, ինչ լավ անում է վիճան։ Անս հանգավորեն ես այր։ Արիս բաժակով խմենք։ Պայցար տավի։ Պայցար հիշատակի կենացը։ Լավ է, չէ, լավ անգավոր է։ Ինչ այդ ծավտանեմ, ես քու տատումար եմ վիզդրում, վիժը։ Հա, մի հատ էլ հանկա, եսը կասեմ։ Կարոչ է, քու հանգավորները կպես ձերտանը։ Հիմա սուսուպուս նստի, սպասենք մինչև տատուս քուրը գա։ Հավ, դու պրոբլեմ չունես, ախպեր ջան, խնդիր չկա։ Ինչի համար ես կանչել Սահակ ջան։ Ինչա դու չգիտես երջանիկ։ Դե չէ գիտեմ, բայց դե դու այն իմ ռեստորանի ասասների վրա այդքան ուշադրություն մի դարձրու։ Ա դե անկապ մի բան ասել է երի։ Դե թե անկապ էր։ Ասա տեսնեմ այդ փողերը քեզ որտեղից։ Լավ էլի Սահակ ջան, հիմա էլ դու Զաթո առանց այդ էլ մի քանի ժամա քաղմասում էի, նույն հարցերն էի տալիս։ Չհասկացա։ Քեզ այսօր քաղմաս են տարել։ Հա, ինչի։ Այն ժամանակ որ ձերս փող կար, մի օր խամած ժամանակ մի հատ բոմժի $1000 փող էի տվել։ Ես հարիֆի ձերը տեսել էին այդ փողը, ասել են քեզ որտեղից, ես էլ բերեին ձեր ցույց տվել։ Դու ի՞նչ, պատահական բոմժի $1000 փող ես տվել։ Հա, բայց ի՞նչ կդրա մեջ։ Հիմա ուշադիր ինձ լսի երջանիկ։ Ես ուզում եմ այս պատմությունը սկզբից մինչև վերջ ինձ մանրամասը պատմես։ Ես ուզում եմ իմանամ այդ ի՞նչ փողեր ես դու աչու ձախ ծախսում։ Ու ամենակարևորը, դրանք քեզ որտեղից։ Խոսա երջանիկ։ Սահակ ջան, քանի տարի է ինձ ճանաչում ես։ Ու գիտես, որ ես ընդունակ չեմ ոչ գողության, ոչ մարդ թալանելու։ Ես ոչ մեկից այդ փողը չեմ գողացել։ Շատ լավ։ Բա որտեղից ես ձեռք բերել։ Չեմ կարող ասեմ։ Ոնց թե չեմ կարող ասեմ։ Ինչի՞ չես կարող ասես։ Ուղղակի չեմ կարա։ Գախնիկա։ Երջանիկ, մարդ կարա գնանք հանցագործություն անի։ Հետո գա ասի, չեմ կարա ասեմ, գաղտնիքա։ Ու քո կարծիքով ես ի՞նչ պիտի անեմ։ Պիտի հավատամ ու թողնեմ, որ գնա, երբ փաստերը հակառակի մասին են խոսում։ Բայց դու ինքդ ո՞վ էդ ի՞նչ փաստեր ունես որ։ Էն, որ առելի գումարներ ունես ձեռքի տակ, որոնք ձեռք ես բերել անհայտ ճանապարհներով։ Ու ենքո հայտարարությունը, որ փող ես գողացել։ Երջանիկ, եթե ուզում ես, որ ես քեզ հավատամ, ճիշտն ասա, ինձ հետ ճիշտը խոսա։ Խոսիր փաստերով, ապացույցներով, ոչ թե ասա, գաղտնիքա։ Սահակ ջան, ես իմ բոլոր սերկություններով եմ երդվում, որ այդ գումարից դաժե մի լոմա անգամ գողությամբ չեմ ձեռք բերել։ Սրանից ավելի ես քեզ ուրիշ բան չեմ կարող ասել։ Ես քեզ չեմ հասկանում, երջանիկ։ Եթե չես գողացել, ինչի՞ չես ասում, պրոբլեմն ինչու՞մն է։ Ես այդ հարցին հիմա չեմ կարող պատասխանել։ Բա երբ կարաս։ Չգիտեմ։ Կարող մի ամսից կամ մի տարուց։ Էգոց կստացվի։ Սահակ ջան, հորս արեմ, ես ոչ մի հանցագործություն չեմ արել։ Ես քեզ հավատում եմ, երջանիկ։ Բայց մեր խոսակցությունը ավարտված չհամարես։ Հասկացար։ Ես չեմ հասկանում, թե դու ինչու չես ուզում խոսաս դրա մասին, երջանիկ։ Բայց եթե կարծում ես, որ այդ գաղտնիքը ասելով քեզ
վտանգ, սպառնական ինչ-որ նման բան էր։ Ապա ես քեզ հավաստիացնում եմ, որ ես ի վիճակի եմ նման կարգի հարցերը լուծելու։ Հասկացա՞ր։ Նկատի կունենամ, Սարգիս ջան։ Հիմա կարող գնամ, օգնած սատկում եմ, գնամ հանգստանալ էլի։ Գնա, ազատ ես, բայց ասածներիս մասին մտածի, հասկացա՞ր։ Կմտածեմ։